Կարևորի մասին է եթերում, կարևոր հարցերի շուրջ այսօր կխոսենք միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի հետ, բարևձեզ պարոն Սարգսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Երբ նայում ենք աշխարհաքաղաքական իրավիճակը, պարզ է դառնում հետևյալ հանգամանքը, թե արևմուտքի, հավաքական արևմուտքի միացյալ նահանգներ Եվրոպա, թե Ռուսաստանի համար այսօր ավելի կարևոր գործընկեր է Ադրբեջանը։ Ինչպես պիտի ստեղծված բարդ իրավիճակում դիրքավորվի Հայաստան և ինչպես պիտի խաղա, նախ խոսենք այս մասին, հետո նաև այն մասին, թե իրականում ինչպես է խաղում, ինչպես է հարաբերվում աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների հետ, ինչ մեսիջներ է հղում այսօր աշխարհին և ինչ պատասխան արձագանք է ստանում։ Նախ պետք է կարծում եմ սկսել նրանից, որ իմ խորին համոզմամբ Հայաստանը դեռևս կարող է արտաքին քաղաքականության մեջ ունենալ որոշակի ակտիվություն, որոշակի ազդեցություն, կշռի ավելացում նույնիսկ այս պարագայում, բայց դրա համար պետք է գրագետ և պրոֆեսիոնալ աշխատանք, դրա համար պետք է ակտիվ և նախաձեռնողական աշխատանք, և ամենակարևորը պետք է Հայաստանը հիմա փորձի շահերի համադրման սկզբունքով աշխատել, այսինքն գլոբալ խաղացողների ոչ թե հակասությունների վրա փորձի խաղալ, այլ խաղա այդ գլոբալ խաղացողների հետ ունեցած իր ընդհանուր շահերի տրամաբանության մեջ, որպեսզի հակասությունների մեջ չհայտնվի։ Հիմա շատ ծանր իրավիճակ է, որտեվ գլոբալ լարվածություն կա, ամենայն հավանականությամբ սառապատերազմից հետո այսպիսի լարվածություն չի եղել, միգուցե եւ ավելի լարված է միջազգային թատերաբեմում։ Եվ Հայաստանը պետք է փորձի իր շահերը համադրի գլոբալ խաղացողների հետ, ում հետ որ կարող է գտնել ընդհանուր շահեր։ Դա կլինի Միացյալ Նահանգները, դա կլինի Իրանը, դա կլինի Ռուսաստանը։ Կարծում եմ բոլորիս համար ակնհայտ է, որ Իրանի հետ մենք այսօր համընկնող շահեր ունենք, գոնե մեր տարածքային ամբողջականության պահպանման տեսանկյունից, որովհետև Սյունիքի խնդիրը լրջագույնս ընկալվում է որպես կարմիր գիծ Իրանի համար, սա նշանակում է, որ Իրանը ամեն ինչ անելու է, որ ինքն իր արտաքին սահմանից չզերկվի, որովհետև եթե մենք կորցնում ենք Սյունիքը, կամ Սյունիքով անցնում է այսպես կոչված միջանցքը, նշանակում է Իրանը կորցնում է իր արտաքին սահմանից, սա Իրանի ազգային անվտանգության խնդիր է։ Սա ոչ միայն Իրանի արտաքին սահմանն է, որպես այդպիսին, այլ նաև Իրանի և ԵԱՏՄ ընդհանուր սահմանն է, ցամաքային միակ սահմանն է, և մի տնտեսական կառույց, որի հետ Իրանը լուրջ ծրագրեր ունի համագործակցության, համաձայնագիր է ստորագրել, հուշագիր է ստորագրել համագործակցության վրա վերաբերել և այլն։ Այսինքն Իրանի հետ շահերի համադրում ակնհայտ է, որ կա ռազմականից մինչև տնտեսական ոլորտներ։ Հիմա եթե խոսենք Վաշինգտոնի հետ, բնականաբար այստեղ ունենք լուրջ շահերի համադրման հնարավորություն, Վաշինգտոնի հետ աշխատելու համար, բնականաբար Իրանի հետ աշխատելու տեսանկյունից պետք է Վաշինգտոնի հետ շատ գրագետ աշխատենք և ներկայացնենք, թե ինչու ենք մենք ստիպված գնալ այնպիսի մեթոդների, որոնք Վաշինգտոնի համար միգուցե անընդունելի լինեն, բայց դա ինքնապաշտպանության ամենակարևոր դրսևորումներից մեկը պետք է լինի։ Հասկանալի է Վաշինգտոնը ինչ է ուզում՝ Ռուսաստանի դուրս մղում տարածաշրջանից, Իրանի շուրջ օղակի սեղմում, այս առումով Ադրբեջանի հետ սինխրոն աշխատում են, որտեղ կարող է համընկնել մեր շահերը Միացյալ Նահանգների հետ։ Հենց դա է ասում, հենց դրան է հասել արդեն։ Միացյալ Նահանգների հետ մենք շատ տարբեր ուղություններով աշխատել կարող ենք, դա կարող է լինել գլոբալ պայքարը ահաբեկչության դեմ, վերջերջով 44 օրի ժամանակ մենք ահաբեկիչներ ենք ունեցել, ովքեր մեր դեմ են գրվել, սիրական վարձկանների մասին է խոսքը։ Միացյալ Նահանգների հետ այլ օրակարգային հարցեր է կարող ենք ունենալ, կիբերանվտանգություն, կարող ենք ունենալ նաև տնտեսական ներդրումային քաղաքականություն, այսինքն ավելի դրական միջավայր, երբ որ Միացյալ Նահանգների բիզնեսի համար ստեղծենք, բնականաբար բիզնեսը շատ ավելի ակտիվ կլինի, և տնտեսական հարաբերություններն է Միացյալ Նահանգների հետ, որպես թիվ մեկ տնտեսություն, ամենաակտիվ, այսպես ասենք, բիզնես տերություն կարող է ներգրավվածություն ունենալ Հայաստանում, այսինքն Միացյալ Նահանգների հետ էլ ունենք այս ոլորտներում համագործակցելու հնարավորություն։ Բայց մեզ այլ բան է պետք։ Բայց չէ, ես հիմա շահերի համադրումն եմ ասում, իսկ ինչ է մեզ պետք, ով գիտի այդ հարցի պատասխանը։ Իսկ ուր ենք մենք գնում այդ հարցերը, եթե իհարկե այսպես շարադրենք, իհարկե շատ լուրջ խնդիր կլինի, որովհետև ոչ ոք չի կարող հստակ պատասխանել, թե ուր են մեզ տանում հիմա մեր իշխանությունները, սա ամենակարևոր հարցն է։ Նաև ունենք ընդհանուր շահեր Ռուսաստանի հետ, բնականաբար, որովհետև վերջի վերջո ռուսական խաղապահները դեռ այստեղ կանգնած են, կա դեռևս ռուսական ռազմական բազան Հայաստանի Հանրապետության տարածքում, և Ռուսաստանը իր ներկայությունը ամբողջ Հարավային Կովկասում ըստ էության սպասարկում է հենց Հայաստանում ներկա գտնվելով։ Միացյալ Նահանգները վերջին 30 տարիներին ունեցել են ռազմավարություն, որի նպատակը մեր տարածաշրջանից Ռուսաստանին դուրս մղելն է եղել, և դա գաղտնի չի եղել բոլոր փաստաթղթերում ռազմավարական բնույթի, թե պետական, թե գիտական կենտրոնների կողմից հրապարակված, սա որպես հիմնական թիրախնդրվել է իրենց տարածաշրջանային քաղաքականության համար։ Ռուսները, երբ որ դուրս գան, ամերիկացիները չեն գալու իրենց փոխարինեն, իրենց փոխարեն թուրք-ադրբեջանական տանդերն է լինելու։ Մեր տարածաշրջանում խաղալու է Թուրքիան։
որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամը, Միացյալ Նահանգների ռազմավարական դաշնակիցն է, վատ դաշնակից է, բայց դաշնակից է եւ այստեղ փոփոխություն չի կարող լինել, որովհետև Թուրքիային մշտապես օգտագործելու են թե Իրանի դեմ եւ թե Ռուսաստանի դեմ։ Այսինքն գլոբալ աշխարհակաղակական այդ դասավորվածությունը, որ կա, ամեն ինչ իբր ուսումնասիրում է շատ պարզ եւ հստակ իր տեղում շարված է։ Հիմա ամենակարևոր հարցը, Միացյալ Նահանգները մեր տարածաշրջանում, օրինակ նույն Սյունիքի միջանցքի հարցում, երբ որ հարցը բարձրանում, արդյոք Միացյալ Նահանգների շահերից բխում է, որ այդ միջանցքը լինի, բխում է այնքանով, որքանով, եթե դա հնարավորություն կտա Միացյալ Նահանգներին այդ միջանցքը ինչ-որ ձևով օգտագործել Իրանի դեմ, եւ եթե այդ միջանցքի անվտանգությունը չեն ապահովելու ռուսները, դա կարող է բխել Միացյալ Նահանգների շահերից, հակառակ պարագայում Միացյալ Նահանգները շահագրգռված չի լինի, որպեսզի այդ միջանցքը որպես այդպեսին լինի։ Խոսեցինք այն հնարավոր եզրերի մասին, որտեղ կարող են մեր շահերը համընկնել, հասկանանք ինչպես են խաղում Հայաստանի իշխանությունները, փորձում են արդյոք դրանք օգտագործել, թե ճիշտ հակառակն է տեղ ունենում։ Ես կարծում եմ, որ այն հնարավորությունները, որոնք կան, այն ընդհանուր շահերը, որոնք մենք ունենք գլոբալ խաղացողների հետ, ճիշտ չեն օգտագործվում կամ ընդհանրապես չեն օգտագործվում, եւ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ընդհանրապես նման է փրկարարական ծառայության, որը որ գնում է հրդե համարում։ Ոչ թե պրևենտիվ քայլեր ես անում, որ հրդեհը չվարվել, գնում ես փորձում ես հրդեհը վարել, բայց հանգցնել, բայց այդ հրդեհը մեծ ծավալների եւ չես կարողանում, որտեղ չունես այդքան հնարավորություն։ Ես շատ պատկերավոր ասած, իհարկե տպավորությունը, որ հենց այդպես է։ Խնդիրներ իհարկե կան, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, բայց ամենակարևոր խնդիրն այն է, որ Հայաստանը չունի ռազմավարություն, թե ինչ է անում, ուր է գնում, ինչ ռազմավարական քայլեր պետք է իրականացնի, չունի հաշվարկներ, չունի մարտավարություն, այսինքն ամեն ինչը միակ հայլանի օպերացիաների կամ կոմբինացիաների դրամաբանության մեջ է պետք դիտարկել։ Սա է ամենամեծ խնդիրը, որ մենք այսօր ունենք, ըստ էության չունենք մենք էֆեկտիվ արտաքին քաղաքականություն, չունենք դիվանագիտություն և պրոցեսների մեջ մեր ներգրավվածությունը իներցիոն բնույթ է կրում և մեզ ուղղակի ներքաշում են պրոցեսի մեջ, որում մենք ոչինչ չենք որոշում։ Սա է ամբողջ խնդիրը։ Երբեմն նաև ինքներս ենք մղվում այդ բախման թատերաբեմ, օրինակ Ռուսաստանի Դաշնության նախագահին ձերբակալելու խոսույթը սկսեց շրջանառվել մեր օրակարգում։ Ձեր կարծիքով ինչու սա դիտավորություն է, պատահականություն է, էլի շահերը չհասկանալու, հաշվարկ չանելու, չմտածելու, հեռուն չդատելու արդյունք է, թե ինչ է։ Կարծում եմ, նույնիսկ էական էլ չի, թե ձեր նշած պատճառներից որի արդյունքն է, բայց ցանկացած պատճառը, որոնց են, խնդիր է։ Այսինքն, եթե տեղյակ չեն կամ չեն հասկանում, անում են, դա խնդրեմ է։ Եթե տեղյակ են, հատուկ են անում, դա նույնպես խնդրեմ է։ Ինչու է պետք այս լարված իրավիճակում, այլ ինչու փոքր դետալներով իրավիճակը ավելի լարել։ Եթե այդ ամենը կարելի է շատ գեղեցիկ փաթեթավորել եւ շատ գեղեցիկ ներկայացնել, շատ պրոֆեսիոնալ ձևով ներկայացնել, որ որևէ խնդիր չառաջանա ոչ Եվրոպայի հետ մեր աշխատանքում եւ ոչ Ռուսաստանի Դաշնության հետ մեր աշխատանքում։ Այսինքն ինչու է պետք տանել լարումների եւ ցնցումների։ Սա իրականում խնդիր է, որի պատասխանը սարող չունեմ։ Տպավորություն կա, թե օրինակ Facebook-յան օկտատերերին հաճոյանալու կամ իրենց մերձավոր շրջանակներին, իրենց ընտրողներին հաճոյանալու բան է դրված հիմքում։ Դե գիտեք, ընդհանրապես օրինակ կարող ենք այստեղ Պուտինին ձերբակալել։ Մենք կարող ենք ընդհանրապես պոպուլիզմը համաշխարհային որպես երևույթ խնդրահարույց է այդ տեսանկյունից, որովհետև լայն զանգվածները միշտ չէ որ հասկանում են արտաքին քաղաքականությունից, քաղաքական process-ներից եւ սովորաբար եւ հիմնավորապես առաջնորդվում է զգայարաններով։ Ընդհանրապես հանրությունը զգայարաններով է, չէ՞, առաջնորդվում, զգացմունքներով է առաջնորդվում, օրինակ հերիք է, որ Ֆրանսիայի նախագահը հայերենով մի գեղեցիկ թվիթ անի, սա միջավայր է ձևավորում, վերաբերմունք է ձևավորում, բայց դրա տակ իրականում կարող է լինել ընդհանրապես հաշվարկ կամ նույնիսկ այդ հաշվարկն էլ չլինել։ Այնպես որ պոպուլիզմը իրականում խնդրահարույց հարց է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, որովհետև հաճոյանալու համար լայն զանգվածների սովորաբար զոհաբերության է ստանում շատ կարևոր գործընթացներ, որոնք հակառակ պարագայում կարող էին շատ ավելի դրական ազդեցություն ունել ընդհանուր գործի համար։ Ամեն դեպքում սա առաջին դեպքը չէ, վերջին շրջանում տարբեր այսպես մեսիջներ են ուղղվում,
մասնավորապես Ռուսաստանի, սա կարող է արդյոք, ну, եթե դիտարկենք իշխանությունների տեսանկյունից, որ մեսի չղենք, որպեսզի փոխի Ռուսաստանը իր քաղաքականությունը, հասկանա, որ օրինակ կկորցնի Հայաստանը, եթե քայլեր չձեռնարկի, սա կարող ենք դիտել, օրինակ այս դրամաբանության շրջանակում, որ անենք այնպես, որ Ռուսաստան հասկանա, որ կորցնում է Հայաստանը։ Գիտեք, ծանրակշիռ քաղաքական գործիչները բազմիցս ասել են եւ շարունակում են ասել, որ մենք չենք հասկանում այն, ինչ որ ասում է Ռուսաստանը մեզ։ Եթե մենք ռուսների հետ փորձում ենք այդ ձևով աշխատել, ես կարծում եմ մենք, եթե լավ ուսումնասիրենք պատմությունը, նաև քաղաքական պրոցեսները կհասկանանք, որ այդ լեզվով Ռուսաստանի հետ խոսելը օգտակար չի։ Դա որևէ դրական բան չի բերում։ Մենք տեսել ենք այդ լեզվով Ռուսաստանի հետ խոսում էին արևմուտքում, խոսում էին Ուկրաինայում, խոսում էին այլ տեղերում, դա ինչ-որ բանի չբերեց, չէ՞, որևէ դրական հետևանքի չբերեց, այսինքն Ռուսաստանը այնպես չէ, որ այդ խոսույթից իր քաղաքականությունը կփոխի, այնպես չէ, որ այդ մեսիջներից ինչ-որ հետևություններ կանի։ Գերտերությունները սովորաբար շատ լավ հաշվարկում են իրենց շահերը եւ փորձում են իրենց շահերով առաջնորդվել։ Այո, որոշ դեպքերում նրանք հաջողությամբ չեն պսակվում եւ Ռուսաստանի դեպքը միակը չէ։ Նույն Միացյալ Նահանգները, ով կարող է պնդել, որ Աֆղանստանից դուրս գալու հաշվարկը ճիշտ հաշվարկ էր կամ հետևանքներ այնպիսին են, ինչպիսին իրենք ցանկանան։ Նույնը կարող ենք ասել Իրաքի մասին, մյուսը կարող ենք ասել այլ պետությունների մասին, որտեղ Միացյալ Նահանգների իման գերտերությունը, որտեղ աշխարհի ամենախելացի մարդիկ նստած գիտական կենտրոններում աշխատում են, հետազոտություններ են անում, հաշվարկներ են անում, սցենարներ են մշակում, այդպես չի հաշվարկված եղել, չէ՞, շատ դեպքերում պրոցեսները գնում են ոչ այնպես, ինչպես պլանավորված է եղել։ Այնպես որ շատ սխալ է ունենալով նման հնարավորություն ուսումնասիրելու միջազգային քաղաքական թատերաբեմը գնալ այն ճանապարհով, որով գնում ես։ Այնուամենայնիվ արձագանքը բավականին կոշտ էր Ռուսաստանի դաշնության, ինչի սպասել։ Բնականաբար կոշտ է լինելու, որովհետև հիմա մենք մի միջավայրում ենք հայտնվել, որ գլոբալ խաղացողների նյարդերը չափազանց լարված են, եւ ցանկացած նույնիսկ փոքր միջադեպ կարող է շատ լուրջ հետևանքներ բերել, որովհետեւ այդ լարվածության ֆոնին, այդ ջղաձգումների ֆոնին, որ ամենուր է կա, իհարկե կարող են լինել նաեւ շատ ագրեսիվ եւ ակտիվ եւ նույնիսկ ոչ ադեկվատ գործողություններ ամենատարբեր երկրներից, ամենատարբեր աշխարհակաղակական երկրներից եկող։ Ինչի է պետք հիմա սրել իրավիճակը, ինչի սրես, դու ինչի դառնաս կիզակետ, ինչու դառնաս ինչ-որ մի կիզակետում հայտնված պետություն, որի գլխին ամեն ինչ ջարդում են։ Ինչի է պետք լրացուցիչ ռիսկեր ձևավորել, սրանք էլ են այնպես հարցեր, որոնց պատասխանները շատ դժվար է գտնել։ Կարող ենք դիտարկել, օրինակ, որ հրահանգված է կամ ինչ-որ երաշխիքներ են տվել Հայաստանի իշխանություններին այս տարի։ Ես դժվարանում եմ պատասխանել, թե ինչ երաշխիքներ կարող է տալ եւ ով։ Ով կարող է երաշխիքներ տալ։ Այսինքն, մոտավորապես եթե տրամաբանությունը հասկանանք, կամ պետք է տան ռուսների դեմ երաշխիքներ, կամ պետք է տան արևմուտքի դեմ երաշխիքներ։ Հիմա որքանով են այդ երաշխիքները տեղին, եթե դրանք տրված են ռուսների դեմ, ասեն, որևէ ռուսական, հակառուսական բան արա, մենք քեզ երաշխավորում ենք։ Արդյոք այդ երաշխիքները տեղ կհասնեն, կամ արդյոք այդ երաշխիքները նման գլոբալ խաղացողների պարագայում կենսունակ են, թե ոչ։ Այսա մեծ հարց է։ Նորից պատմությանը նայելով կարող ենք հասկանալ, որ ցանկացած երաշխիք ունի իր, այսպես ասենք, հակաերաշխիքը։ Այնպես որ երաշխիքներ չեմ պատկերացնում, ինչ-որ երաշխիքներ պետք է լինեն, որպեսզի կարողանաս գնալ այդ գլոբալ ցնցումների մեջ եւ մտնես դրա մեջ եւ ինչ-որ կողմնակալություն անես, լինելով աշխարհակաղակական տեսանկյունից չպաշտպանված եւ փոքր ծեծկերած պատերազմ բարձված պետություն։ Մյուս կողմից մենք ունենք ակնհայտորեն տեղ ունեցող պրոցեսների նկատմամբ Ռուսաստանի կամ անկարողությունը կամ անտարբերությունը Լաչինի միջանցքում մենք ունենք այս շրջափակումը, ռուս խաղապահների անգործությունը, հիմա արդեն Արցախը կատարյալ շրջափակման մեջ է, մի ճանապարհը, որով քիչ թե շատ պահվում էր, չգիտեմ, հումանիտար աղետից փրկելու համար օգտագործվում էր, հիմա այդ ճանապարհն էլ է փակված, այնուամենայնիվ պիտի խոսեր Հայաստանը։ Մենք պետք է գիտակցենք, որ Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը, շահերը, անվտանգության ճարտարապետությունը գլոբալ առումով փոփոխությունների մեջ է գտնվում։ Եվ պետք է գիտակցենք, որ այդ փոփոխություններ պետք է համապատասխանենք նաև մենք, որտեղ երբ որ աշխարհը փոխվում է, դու չես փոխվում, դու ունես խնդիրներ։ Նոր տրանսֆորմացիաներ են տեղի ունենում, այդ տրանսֆորմացիաները պետք է տեղի ունենան նաև քո մոտեցումներում, քո արտաքին քաղաքականության մեջ։ Բայց մենք այդ փոփոխություններին չենք տրվում, չէ՞, այսինքն մենք չենք փոխվում, մենք չենք փորձում հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, որպեսզի մինիմալիզացնենք մեր ռիսկերը։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանի համար չափազանց կարևոր գործընկեր է Թուրքիան, չափազանց կարևոր գործընկեր է
Ադրբեջանը, որը նույնպես ռազմավարական դաշնակից է Ռուսաստանի հետ դարձել, չէ՞, վերջերս այս ստորագրը ռազմավարական հարաբերությունների վերաբերյալ համաձայնագիր երկու նախագահները, Ադրբեջանի եւ Ռուսաստանի։ Այսինքն այս ամենը մենք պետք է գիտակցենք։ Մենք պետք է գիտակցենք, որ Ռուսաստանը հիմա ցանկություն ունի ձևավորելու նոր ոչ ֆորմալ դաշինք Չինաստանի եւ Իրանի հետ եւ զորավարժություններ է անում։ Մենք պետք է գիտակցենք, որ Ռուսաստանը պատրաստակամություն է հայտնել դառնալ թուրքական կամ թյուրքական պետությունների կազմակերպության անդամ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը փոխում է արտաքին քաղաքականությունը, փոխում է շեշտադրումները, փոխում է մրցակցությունը եւ իր հիմնական մրցակիցներից մեկը մեր տարածաշրջանում, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանում դարձել է Թուրքիան։ Հետևաբար վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ եւ Թուրքիայի կրտսեր եղբոր Ադրբեջանի նկատմամբ բնականաբար պետք է փոխվի։ Արդյոք մենք դա գնահատել ենք, գիտակցել ենք եւ համապատասխան փոփոխություններ նաեւ արել ենք մեր արտաքին քաղաքականության մեջ։ Կարծում եմ, որ ոչ։ Բլինքենը խոսեց խաղաղության պայմանագրի մասին, ասաց Հայաստանն ու Ադրբեջանը շուտով կարող են կնքել խաղաղության համաձայնագիր ստորագրել, ընդգծեց, որ նպաստավոր հնարավորություն կա, չեմ ցանկանում այն գերագնահատել, սակայն կա նպաստավոր հնարավորություն, որը թույլ է տալիս իրականում ավարտին հասնել խաղաղության պայմանագրի նախապատրաստումը, հայտարարեց նա, միևնույն ժամանակ ունենք այն, ինչ ունենք։ Միևնույն ժամանակ ունենք այլ հայտարարություն, որը մեր արտգործնախարարն անում է, ասում է, որ կարծես թե բանակ ցելու այլևս ոչինչ չկա, Ադրբեջանը չի ցանկանում բանակցել եւ Ադրբեջանը չի ցանկանում գնալ այն ճանապարհով, որոնք որը որ պետք է այդ համաձայնագիրը ստորագրելու համար եւ այլն։ Այսինքն ստացվում է երկու իրար հակասող իրավիճակներ եւ այստեղ կարող է տպավորություն ստեղծել, որ Հայաստանի վրա կա ճնշում, այդ թվում նաեւ միջազգային ճնշում, որպեսզի ստորագրի մի բան, որը Հայաստանը չի ուզում ստորագրել։ Հակառակ պարագայում Հայաստանի նման դիրքորոշումը անհասկանալի կլիներ, չէ՞։ Այսինքն եթե ասում ես ամեն ինչ շատ վատ է, բայց ուրիշներն ասում են ամեն ինչ շատ լավ, ուրեմն հնարավորություն են տեսնում, ուրեմն ինչ որ մի բան քեզ պարտադրում են, որը դու չես կարող չանել։ Կարծում եմ սա այն հարցն է, որ մենք պետք է շատ հստակ հասկանանք։ Միացյալ Նահանգների ակտիվությունը նույնպես հասկանալի է, այստեղ Ռուսաստանի пассиվության նաև ֆոնին բնականաբար ակտիվանում է Միացյալ Նահանգները, հաշվի առնելով, որ նաև Մինսկի խումբը որպես ձևաչափ այլևս կենսունակ չէ եւ կարծես թե դեռ երկար ժամանակ կենսունակ չի լինելու, եթե ընդհանրապես դրա կարիքը լինի եւ սա ցավով է պետք արձանագրել։ Միացյալ Նահանգները սկսել է շատ ակտիվ միջնորդություն անել եւ շատ տրամաբանական է, որովհետեւ տարիներ շարունակ մենք տեսնում ենք Ռուսաստանի ակտիվ ջանքերը եւ այդ ֆոնին Միացյալ Նահանգները մանավանդ Բուշի վարչակազմի տարիների, նույն Թրամփի վարչակազմի տարիներին Միացյալ Նահանգները այդքան ակտիվ չէին բանակցային պրոցեսում, որքան Ռուսաստանն էր, բայց Օբամայի օրոք, նաեւ հիմա Բայդենի օրոք որոշակի ակտիվություն Միացյալ Նահանգները ցուցադրում են, մանավանդ հիմա պատմական շանս ունեն տարածաշրջանում ամրանալու, իրենց շահերը սպասարկելու տեսանկյունից եւ այս ամեն ինչը գլոբալ մրցակցության թաթերաբեմերից մեկն է։ Արևմուտքն ու Ռուսաստանը մրցակցում են, մի պահ մեկի գործերն են լավ լինելու, մի պահ մյուսի գործերն են լավ լինելու, եւ այս մրցակցության մեջ մենք բնականաբար պետք է ճիշտ կարողանանք համաշխարհային գործընթացներում կողմնորոշվենք, հակառակ պարագայում մենք դատապարտված կլինենք։ Բոլոր ըստերության իրենց շահերն են առաջ մղում։ Բնականաբար։ Ու ստորադասվում է մեր շահը, մեր տարածքը։ Տեսեք, շրջանառվում է։ Մենք շարունակում ունենալ։ Տեսեք, շրջանառվում էր մի թեզ, որ կա Բրյուսելյան եւ Վաշինգտոն եւ Մոսկովյան առաջարկ։ Բրյուսելյան առաջարկը բնականաբար նաեւ Վաշինգտոնի հետ համաձայնեցված առաջարկ էր եւ դա բխում էր Բրյուսելի շահերից։ Մոսկվայի առաջարկը բնականաբար բխում էր Մոսկվայի շահերից։ Մեր շահերը այդտեղ անտեսված են լինելու, որովհետեւ մենք որպես պարտված կողմ պետք է ընդունենք իրողությունները, գնանք որոշակի լրացուցիչ զիջումների, ինչպես պատկերացնում է Ադրբեջանը, եւ ստորագրենք այն, ինչ որ Ադրբեջանին է անհրաժեշտ, որտեղ Ադրբեջանը հաղթողի դիրքերից է խոսում։ Վերջի վերջո, երբ որ մենք ենք հաղթող եղել, մեր դիրքերն են ավելի ամուր եղել։ Եվ վերջի վերջո, եթե Լեռնային Ղարաբաղի խնդիրը ստեյության մենք արել ենք ամեն ինչ, որպեսզի միջազգային խնդրից դառնա Ադրբեջանի ներքին խնդիր, սա կարծում եմ ամենամեծ խնդիրն է, որտեղ կար միջազգային խնդիր, որը կոչվում է Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորում, միջազգային սկզբունքների հիման վրա, միջազգային գլոբալ խաղացողների ներգրավվածությամբ որպես միջնորդներ Միսկի խմբի համանախագահներ, իսկ հիմա ըստեյության Միսկի խումբը չկա, նաև մեր թեթև ձեռքով Միսկի խումբը որպես այդպեսին չկա, եւ եթե Ադրբեջանի հետ արդեն Լեռնային Ղարաբաղը խոսում է ուղիղ նրանց հրավիրում են Բաքու, նշանակում է սա արդեն Ադրբեջան ներկայացնում է որպես իր ներքին խնդիր եւ ասում է, որ խնդիրը լուծել եմ, Հայաստանն էլ ըստ էության ձեռքները լվացել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքից եւ ասում է, անվտանգություն իրանց ապահովեք, թող ապրեն ձեր կազմում, սա է մոտավորապես դիրքորոշումը, եթե շատ պատկերավոր ասենք։ Այսքանից հետո ես կարծում եմ, որ առանձնապես այս ուղղությամբ որևէ բան ասել ավելորդ է։ Ինչ պիտի անի Արցախի ժողովրդի ջանելիք ունի ստացած։ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը մշտապես եղել է Հայաստանի Հանրապետությունը։
Այսօր Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ իր անվտանգության երաշխավորը չէ։ Ասում են Ռուսաստանն է, Ռուսաստանն էլ ընդհանրապես հեշտ է, ընդհանրապես հեշտ է ինչ-որ մեկի վրա պատասխանատվությունները, բայց առաջին պատասխանատվությունը պետք է ինքդ քո վրա վերցնես։ Մենք պատերազմից հետո 2 տարի ունենք մեր զինված ուժերը վերականգնելու համար։ Ընդհանրապես զինված ուժերը աշխարհակահաղական կարևոր գործոն են, որովհետև մի բան է, որ դու ունենաս զինված ուժեր եւ քո ճշնամին փորձի գործողություններ անել քո դեմ, եւ մի բան է, որ դու չունենաս, ոդկով կարող են գալ մտնել Նախիջևանից եւ Ադրբեջանի ինչ-որ մի հատվածից վերցնեն են ինչ-որ իրանց պետքա եւ կանգնեն, որտեղ դու չունես հակադրող որևէ բան։ Այսինքն վերջի 2 տարի ինչ էր մեզ խանգարում, որպեսզի մենք կարողանանք էֆեկտիվ աշխատել զենքի ներմուծման հարցում։ Հարց կառաջանա որտեղից։ Որտեղից Իրանից հարց կարող է առաջանալ, բայց Իրանը պատժամիջոցների տակ է, չէ՞։ Եթե մենք Իրանի զենք առնենք, մենք է կանգնենք պատժամիջոցների տակ, եւ Ռուսաստանն էլ է պատժամիջոցների տակ։ Ընդ որում ավելի շատ պատժամիջոցների տակ։ Եթե Ռուսաստանից են վերցնենք, այնտեղից են կանգնելու պատժամիջոցների տակ։ Եվ վերջի վերջո պետք է Վաշինգտոնի հետ է խոսել, ասել, ինչ եք ուզում, ուզում եք, որպեսզի մենք նոր ցեղասպանության ենթարկվենք, եթե չէ, թողեք ուրեմն ինչ-որ մի փուլում, մենք պետք է Իրանի հետ ունենանք ռազմական համագործակցություն, որը ուղղված է լինելու բացառապես մեր ինքնապաշտպանությանը, ոչ թե ինչ-որ մեկին դեմ։ Ես կարծում եմ 30 տարի մենք Վաշինգտոնի ճիշտ աշխատել ենք, 30 չէ, մի քիչ ավելի քիչ, մինչ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունը, եւ ի պատիվ Վաշինգտոնի, Վաշինգտոնը աչք է փակել հայ-իրանական հարաբերությունների վրա ամենատարբեր ոլորտներում, եւ ի պատիվ Թեհրանի, իրենք էլ հայ-ամերիկյան հարաբերությունների որքանով որ խորացել են, որևէ խնդրահարույց կետեր չեն տեսել։ Հիմա սա մի փոքր բարդ է լինելու։ Չեմ կարծում, որ 3 իսրայելի արտգործ նախարարի եւ ադրբեջանի պաշտոնակցի հետ, բայց նման քննարկումներ միշտ են չէ՞։ Բացի այդ, արդեն հայտարարել։ Իհարկե, բայց դա միշտ է հայտարարվել։ Դրա մասին միշտ են հայտարարվել։ Նոր չեն իսրայելի նման հայտարարությունները, նոր չեն լարվածությունները եւ նոր չեն Իրանի համապատասխան քայլերն ու գործողությունները։ Այս ամեն ինչը եղել է, նորից պետք է պատմությունը նայել, տեսնել, թե ինչ է տեղի ունեցել, ինչ թատերաբեմում են գտնվում։ Այո, ռիսկը միգուցե մի քիչ ավելի մեծ է, շանսերը միգուցե ավելի մեծ են, որպեսզի կլինեն ռազմական գործողություններ, եւ այդ ռազմական գործողությունների համար կարող է Ադրբեջանը հանդիսանալ հիմք, կամ Ադրբեջանը լինի այդ խայծը, որը պետք է Իրանը կուլ տա եւ գործողություններ լինեն, նաեւ Իրանին դրդում են, նաեւ Ադրբեջանին են դրդում, որպեսզի դառնա այդ խայծը Իրանի համար, բայց նորից եմ ասում, այստեղ մենք նորից պետք է առաջնորդենք շահերի համադրման սկզբունքով, եւ եթե գնանք մի պետության մայրաքաղաք, ենթադրենք Վաշինգտոն, ասենք, տեսեք, մեր այլ ընտրանքը ցեղասպանությունն է, երկրորդ հայոց ցեղասպանությունը, մեզ պետք է ընդհանեն ինքնապաշտպանվել։ Եվ եթե գրագետ աշխատենք, ես չեմ կարծում Վաշինգտոնը որևէ adekvat քաղաքական ուժ ասի, չէ, գնացեք կոտորվեք։ Անդրադառնանք նաև ԵՄ-ի առաքելության ղեկավարի հայտարարության, ասում էր, եթե Գարնանը Ադրբեջանը չհարցակվի Հայաստանի վրա, դա առաքելության հաջողությունը կլինի։ Մյուս կողմից իսկ ինչ կլինի, եթե հարցակվի, ասում են, մենք չենք կարող միջամտել, միայն մենք հերադիտակ եւ տեսախցիկներ ու որովհետեւ այդ դիտորդների ֆունկցիան բացառապես հերադիտակով նայելը եւ զեկույցներ գրելն է։ Այսինքն իրենք չեն եկել այլ ֆունկցիայով, իրենք չեն եկել զինված, իրենք խաղապահ առաքելություն չեն։ Պետք է իրենցից ակնկալել ավելին, քան ակնկալում ես մեր զինված ուժերից, բնականաբար։ Պետք է իրենցից ակնկալել ավելին, քան իրականում իրենք ունեն մանդատ։ Մանդատ ասելով ես նկատի ունեմ երկու պայմանավորվածությունները եւ նրանց լիազորությունների շրջանակ։ Այդ մարդիկ ընդհանրապես պետք է նայեն եւ ֆիքսեն, թե ով է կրակում, մեծ հաշվով սա է իրավիճակը։ Եվ զեկույցներ ներկայացնեն։ Հետո միգուցե եվրոպական տարբերացիաներում ինչ-որ բանաձևեր կընդունվեն։ Այդ բանաձևերը Ալիևին երբեք չեն խանգարել եւ երբեք չեն խանգարելու։ Մենք տեսնում ենք, ինչպես է անտեսվում ցանկացած հայտարարություն, հորդոր։ Դրա համար ես կարծում եմ պետք չէ ինչ-որ լուրջ ակնկալիքներ ունենալ ՀԵՄ դիտորդներից կամ ցանկացած այլ դիտորդից, որոնց մանդատը շատ փոքր է, տեսնել, ֆիքսել իրավիճակը, զեկուցել իրենց երկրների մայրաքաղաքներին եւ ընդունել միգուցե բանաձևեր։ Ավելին է, ակնկալել պետք չէ, մեր միակ փրկությունը այս ցանալի իրավիճակում բանակի կարողությունների մաքսիմալ կարճամետներում վերաձևակերպումն է, վերաձևավորումն է, եւ ակտիվ, ինչու՞ չէ, նաեւ ագրեսիվ արտաքին քաղաքականությունը, որովհետեւ դրա այլ ընտրանքը պարզապես չկա։ Սպասեք քաղաղության համաձայնագրի կնքման, թե իհարկե ես չեմ բացառում, որ դա մոտ ապագայում հնարավոր է, որ լինի, թե ինչ ձևաչափով ու միջնորդությամբ, սա շատ երկար քննարկման առարկա է, որ պահին պատրաստ կլինեն կողմերը, ինչ նախապայմաններ կդնեն Հայաստանի առջև, ինչ տեսակի կապիտուլյացիոն ակտ դա կարող է լինել ըստ էության, սա նույնպես շատ կարևոր է, որովհետև Ադրբեջանը դեռ շարունակում ինչ-որ պահանջներ ներկայացնել, այդ թվում ադրբեջանցիների վերաբնակեցում Հայաստանում, ինչպես իրենք են ձևակերպում։ Այսինքն, թե ինչպիսի ակտ դա կլինի, ցույց կտա ժամանակը, բայց ես կարծում եմ, որ այդ համաձայնագիրը, նույնիսկ եթե կյանքի էլ կոչվի, ապա
ակնհայտ է, որ մեզ համար շատ ցավոտ ձևակերպումներ են լինելու, բայց եթե դու դա նույնիսկ կյանքի էլ կոչվի, դժվար է ասել, թե միջնորդը, վերջնական միջնորդը ով է լինելու, արդյոք դա կլինի Ռուսաստան, արդյոք դա կարևոր է այնքանով, որքանով մենք կհասկանանք, թե ում շահերն են առավելապես սպասարկված լինելու այդ համաձայնագրի կնքմամբ մեր տարածաշրջանում. Եթե կար Բրյուսելի առաջարկ եւ Մոսկվայի առաջարկ, հասկանանք, թե ու միջնորդությամբ է դա։ Եվ ով կլինի երաշխավոր ըստեցյան խաղաղության, հա։ Սա նույնպես կարևոր է եւ շատ բան հիմա կախված է բնականաբար Ուկրաինայից, ուկրաինական ճգնաժամից, ով կարող է լինել երաշխավորը, ով կարող է երաշխիքներ տալ թուրք-ադրբեջանական հնարավոր ագրեսիայի դեմ, ով ու չկա դաս պետություն, որը կարող է թուրքական ագրեսիան զսպել, որովհետեւ Թուրքիան մի պետություն է, որ ցանկացած այլ պետության տարածքում ինչ ուզում անում է, լինի դա Իրաքը, Սիրիան, ինչու՞ չէ նաև Հայաստանը կամ Լեռնային Ղարաբաղը, այսինքն Թուրքիայի ախորժակները անզսպելի են այդ տեսանկյունից, եւ որևէ գլոբալ խաղացող, նույնիսկ Միացյալ Նահանգները չի կարող ամբողջությամբ Թուրքիային կարգի հրավիրել, չմոռանաք, որ նույն Միացյալ Նահանգների մայրաքաղաքում Էրդողանը Սպիտակ տանից մի քանի կիլոմետր հեռավորությամբ ծեծում էր իր ուղի հրամանով, իր անվտանգության աշխատակիցները ծեծում էին Միացյալ Նահանգների քաղաքացիներին։ Եվ սա, կարծում եմ, բոլոր հարցերի լավագույն պատասխանն է։ Վերջին հարցը թերևս եզրափակենք դրանով, ինչ որ սպասելիք ունենանք Թուրքիայում տեղ ունեցող ընտրություններից, թե ոչ։ Այս պահի դրությամբ բնականաբար ես թուրքագետ չեմ եւ չեմ ամբողջությամբ տիրապետում իրավիճակին։ Այս պահի դրությամբ այն, ինչ ես տեսել եմ, դա Էրդողանի 53-4%-անոց աջակցության գործակիցն է, եւ եթե գնում են ընտրությունների, չեմ փոխում ընտրությունները հաշվի առնելով նաեւ ավերիջ երկրաշարժուն դրա տնտեսական ծանր հետևանքները, սա նշանակում է, որ հաշվարկել են, որ ճիշտ է հիմա անել ընտրությունները։ Ես այլ թվեր չեմ տեսել, այլ տրամաբանական բացատրություններն էլ դրա կարծես թե չկան։ Ամենայն դեպս, նույնիսկ եթե ընտրությունների արդյունքում գան Թուրքիայի իշխանության այլ ուժեր, ես չեմ կարծում, որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը շոշափելի փոփոխություններ է ենթարկվելու, այս փաստ է, որ Էրդողանին փորձել են խանգարել։ Օրինակ ժողովրդավարության գագաթնաժողովին Թուրքիային չհրավիրելը, ռազմավարական դաշնակցին չհրավիրելը ընդամենը ընտրություններից 1 ամիս առաջ շատ կարևոր մեսիջ է, որ մենք մեր դաշնակցից դժգոհենք, դրա համար չենք հրավիրում։ Փոխարեն օրինակ հրավիրված է Պակիստանը, Իրաք, այսինքն ժողովրդավարության սկզբունքի չի դրված, աշխարհակաղակական շահի սկզբունքն է դրված։ Դե Հայաստանը մասնակցեց, Փաշինյանը հանդես եկավ հայտարարությամբ, բարձած գագաթաժողովի ընթացքում ինչպիսին այն մեսիջները ձեր։ Նախ հասկանանք այդ գագաթաժողովն ինչ է, ասում են, որ դա ժողովրդավար պետությունների գագաթաժողով է, դա այդպես է Հայաստանում ներկայացում, բայց իրականում դա ոչ թե գագաթաժողով է բացառապես ժողովրդավար պետությունը, այլ գագաթաժողով է, որտեղ որ մասնակցում են նաև պետություններ, ովքեր հանձնառություն ունեն ժողովրդավարություն կառուցելու։ Հայաստանը ժողովրդավար պետություն չի այդ դասական տեսանկյունից, եւ Հայաստանի հետ մեկտեղ այդ ցուցակում մասնակիցների շարքում արդեն նշեցի, կան Պակիստանի նման պետությունները, Կոնգոյի նման պետությունները, պետությունները, որոնք շատ լուրջ ցուցանիշներ, բացասական ցուցանիշներ ունեն, նաև եթե նույն համեմատենք Հայաստանի հետ միջազգային տարբեր ինդեքսներով միջինացված առումով, այնպես որ սա քաղաքական է, սա քաղաքական ուրեմն ֆորում է, քաղաքական ձևաչափ է, որտեղ որ մասնակցում է ոչ միայն ժողովրդավար պետությունները, այլ ստանդարտ պարտավորություններ ստանդարտ պետությունը։ Հայաստանը հենց այդպիսի կատեգորիայի մեջ է ներառված, եւ սա ընդհանրապես այնպես ֆորում է, որը առանձնապես մեզ որևէ բան չի տալու, եթե կարծում ենք, որ ժողովրդավար լինելը կամ այդ ֆորումին հրավիրված լինելը մեր անվտանգության համար երաշխիք է լինելու, իհարկե սխալվում ենք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասինն էր, տաղավարում այսօր մեր հյուրն էր միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։